Երկրորդ ասոր նման է, սիրե ընկերդ քո անցիդ պես, այս երկու պատվիրաններեն գաղյալ են ամբողջ օրենքը և մարգարեներու ուսուցումները։ Աստվածատիր պատվիրանն է սա, որ մեր սերը ցուցաբերենք մեր ընկերոջ նկատմամբ այնպես, ինչպես մեր անձը պիտի սիրեինք։ Եվ իրոք, ուր է իմաստը մնացյալ օրենքներուն և մարգարեությանց։ Եթե երբեք ի վիճակի չենք մեր իսկ կյանքի օրինակով ըլլալու հետևող Քրիստոսի կյանքին, Աստուծո հանդեպ մեր սերը պիտի արտահայտվի կործնապես, երբ մեր շուրջինները գիտենք սիրել և նվիրվել անոնց։ Սա ուրիշ բան չէ, եթե ոչ իվերուստ մեզի դրված շնորհներուն բաժնեկից դարձնելը մեր նմաններուն նկատմամբ։ Բահել այս պատվիրանը գնշանակե աղոթել։